Ներկայացնում ենք նախորեի մայիսի 30-ի կարևոր նորությունների հնգյակը։ Մայիսի 29-ի գիշերը ժամը 3:30-ի սահմաններում Սևանի Մայրուղու Սևան Մարտունի ճանապարհահատվածին կրակահերթեր են արձակվել Արցախի պաշտպանության նախկին նախարար Արցախի հերոս Սամվել Բաբայանի համակիրների զինակից ընկերների ուղղությամբ։ Ինչպես նշվում է ոստիկանության Facebook-ի էջում, նախքան տարածված հայտարարությունը ոստիկանությունն արդեն իսկ օպերատիվ տվյալներ ուներ եւ ոստիկանության պետի հանձնարարությամբ ձեռնարկվել եւ այս պահին էլ ձեռնարկվում են անհրաժեշտ օպերատիվ հետախուզական միջոցառումներ՝ միջադեպի բոլոր մասնակիցների ինքնությունը, նրանց գտնվելու վայրը ճշտելու, ինչպես եւ կատարվածի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Ինչպես նշել է ԱԱՑ տնօրեն Արթուր Վանեցյանը, ազգային անվտանգության ծառայությունը զբաղվում է այդ գործով։ Այն ամբողջությամբ բացահայտված է, միջադեպի մասնակիցների շրջանակը բացահայտված է, որևէ դավադրություն փնտրել պետք չէ։ Հայաստանի կառավարությունը 5 շաբթի ազգային ժողովին է ներկայացրել զինվորական ծառայության և զինծառայողների կարգավիճակի մասին օրենքում նախատեսված մի շարք փոփոխությունները։ Ինչպես նշել է Պաշտպանության փոխնախարար Գաբրիել Բալայանը, կառավարությունը մասնավորապես առաջարկում է պատիվ ունեմ ծրագրի շրջանակում կրճատել զինծառայություն կրելու նվազագույն ժամկետները 3-ից դարձնելով 2 տարի։ Հայաստանի պետական եկամուտների կոմիտեն թմրամիջոցի ներմուծման խոշոր դեպք է բացահայտել։ Կալանավորվել է Իրանի 2 քաղաքացին։ Մեղրիի Մաքսային կետ բաժնում իրականացված հսկողության արդյունքում Իրանի քաղաքացուն պատկանող ճամպրուկի ներսի հատվածից հայտնաբերվել է սև գույնի ինքնակպչուն ժապավենով փաթեթավորված 3 կիլոգրամ ընդհանուր քաշով մետամֆետամին տեսակի թմրանյութին նմանվող պինդ մոխրագույն զանգված։ Մաքսանենգերն այն թաքցրել էին ճամպրուկի ներքևի հատվածում նախապես պատրաստված թաքստոցում։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ թմրամիջոցների մաքսանենգության հատկանիշներով։ Իրանի քաղաքացիները կալանավորվել են։ Հայաստանի կառավարությունը 5 շաբթի նիստում հաստատել է 2020 թվականից հիպոֆիզար գաճաճության և վիրուսային հեպատիտ C-ի բուժմանը սուբսիդավորում հատկացնելու որոշումը։ Հնարավոր է հեպատիտի բուժման սուբսիդավորումը կիրականացվի արդեն այս տարի, եթե գնումների արդյունքում միջոցներ խնայվեն։ Գաճաճության բուժման փոխհատուցման համար նախատեսված է 90 միլիոն դրամ, իսկ հեպատիտին 85 միլիոն դրամ, ասաց Հայաստանի առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Բարձրավոլտ էլեկտրացանցեր ՓԲ-ում խախտումներ եւ չարաշահումներ են արձանագրվել։ Ինչպես հայտնում է Հայաստանի գլխավոր դատախազության մամուլի ծառայությունը, գերատեսչության կոռուպցիոն եւ տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների գործերով վարչությունում ուսումնասիրվել են Հայաստանի Հանրապետության իրավասու մարմինների վարույթներում բարձրավոլտ էլեկտրացանցեր ՓԲ-ում արձանագրված խախտումների եւ չարաշահումների դեպքերի արդիվ հարուցված քրեական գործերը։ Ուսումնասիրությամբ փաստվել է, որ նշված ոլորտում ևս տարիներ շարունակ գործել է կազմակերպված կոռուպցիոն սխեմա։ Ուսումնասիրության ընթացքում պարզվել է, որ նշված քրեական գործերով նախնական հաշվարկով պատճառված վնասը կազմել է մոտ 1 միլիարդ 109 միլիոն դրամ, որից նախաքննության ընթացքում արդեն վերականգնվել է 20 միլիոն դրամ։